Մենք շատ հաճախ այս կամ այն ձևով խոսում ենք էներգիայի եւ ժամանակի ծախսի մասին, եւ բոլոր մարդիկ էլ այս կամ այն ձևով այդ թեմայի մասին մտածում են։ Այնուամենայնիվ, երբ որ մենք մտածում ենք ինչի վրա ենք մենք ծախսում մեր ժամանակն ու էներգիան, որոշակի ձևով կարելի է ասել, որ թե ինչի վրա է մարդ ծախսում իր ժամանակն ու էներգիան, հենց դա էլ ինքն։ Դա իհարկե միայն մասամբ է աշխատում, այնուամենայնիվ մենք սոցիալական կենդանի ենք, և մեր ժամանակի ու էներգիայի զգալի մասը մենք ծախսում ենք շփման վրա։ Երբեմն մենք կանգ ենք առնում և սկսում ենք զգալ, որ այս կամ այն շփումը ազդում է բացասական մեր վրա, իսկ կա շփում, որ ազդում է շատ դրական։ Եվ այդ ժամանակ մենք սկսում ենք խորհել, ինչու է այդպես ստացվում և ինչպես անել, որ ծառայի ըստ արժանվույնս։ Եվ այդ ժամանակ հենց կարող են օգնության գալ մարդիկ, ովքեր որ իրենց փորձով, իրենց գիտելիքներով հասնում էին ինչ-որ ավելի բարձր աստիճանի և կարողանում էին թողնել իրենց մտքերը սերունդներին, որպեսզի լույսը երբեք չմարի։ Եվ այդպես տեսնենք, թե ինչ խորհուրդ ունենք մենք այսօր հերթական Մենք ունենք հիանալի արտահայտություն, որը ըստ էության բավականին պարզ է, բայց ըստ խորհրդի բավականին լուրջ։ Եվ այդպես իմաստունները քննարկում են գաղափարներ, միջինները իրադարձություններ, փոքրամիտները մարդկանց։ Սոկրատես, հին Հունաստանի ամենահայտնի, բայց նաև ամենապարադոքսալ փիլիսոփաներից մեկը, որը լուրջ ազդեցություն է ունեցել թե հունական, թե հետագայում արևմտյան փիլիսոփայության վրա։ Նրա տարաբնույթ արտահայտությունները հայտնի են իր հզոր աշակերտների միջոցով։ Ի դեպ, նշված արտահայտությունը մեր ժամանակներում առավել տարածվել է տիկին Էլեանոր Ռուզվելտի շնորհիվ։ Եվ այսպես շատ կարևոր է, որ երբ որ մենք փորձում ենք դիտարկել այս կամ այն արտահայտությունը և հատկապես այս մի արտահայտությունը, ինքը չպիտի լինի ինքնանպատակ, մենք պիտի հասկանանք, թե ինչ դաս մենք կարող ենք խաղել և ինչպես կարող ենք փոխել մեզ և մեր իրականությունը։ Եվ այդպես, երբ որ մենք մտածում ենք նա փոքրամիտները, հա, երբ որ մտածում ես, իսկ եթե ավելի ներքև իջնենք և դիտարկենք այն բոլոր մարդկանց, ովքեր ամբողջ օրը խոսում են կենցաղային խնդիրների մասին, դա նույնիսկ չի տեղավորվում ես երեք բաժինների մեջ, բայց ցավոք սրտի համատարած։ Եվ այդպես դա հիշատակելով բոլորին փորձում ենք գնալ առաջ։ Եվ այդպես մենք տեսնում ենք, որ ոնց որ ասեցի, արտահայտությունը իրոք բավականին բարձր է, և կարծես թե բացատրելու բան չկա։ Բայց երբ որ մենք նայում ենք մեր կյանքը, մենք պիտի հասկանանք, որ ցավոք սրտի այո, շատ հաճախ կյանքը դասավորվում է այնպես, և աշխարհը կարող է դասավորվել այնպես, որ մարդիկ ստիպված լինեն այս կամ այն ձևով խոսել մարդկանց մասին և իրադարձությունների մասին։ Շատ հաճախ դա անխուսափելի է, և դրա համար շատ կարևոր է, որ մենք հասկանանք մոտիվացիան, որն է մեր մոտիվացիան խոսելու մարդկանց և իրադարձությունների մասին։ Որովհետև եթե այդ մոտիվացիան օգնել մարդկանց կամ փոխել իրադարձությունները, ապա այդ դեպքում դա ինչ-որ ձևով արդարացված է։ Մյուս կողմից ես հասկանում եմ, որ մեր ունկնդիրները հիմնականում այն մարդիկ են, ովքեր գոնե փորձում են, ձգտում են խոսել ավելի շուտ գաղափարների մասին կամ առնվազն մտածում են գաղափարների մասին։ Ինչպես է լինում կյանքում, որ պոտենցիալ առումով ունակ լինելով մտածելու վեհ գաղափարների մասին, մարդիկ հաճախ կյանքում գլորվում են և խոսում են այդ միջին կամ փոքրամիտ մարդկանց նման, մարդկանց կամ իրադարձությունների մասին։ Ինչպես է լինում դա։ Եվ երբեմն մարդ կանգնում է և մտածում է, որ ես ուզում եմ մտածել միայն մեծ բաների մասին։ Ձգտեք ոչ միայն մտածել մեծ բաների մասին, այլ նաև խոսել մեծ բաներ և անել մեծ գործեր։ Մեզ թվում է, որ մենք չենք կարող, բայց մենք միշտ կարող ենք ավելին։ Հանդգնեք խոսել վեհ բաների մասին, և դուք կտեսնեք, թե ինչպես են փոխվում մարդիկ ձեր շուրջ։ Հանդգնեք անել մեծ գործեր, և դուք կտեսնեք, թե ինչպես է փոխվում իրողությունը։ Եվ երբ որ անգամ մենք մտածում ենք ավելի փոքր բաների մասին, մենք հանկարծ զգում ենք, կամ խոսում ենք փոքր բաների մասին, մենք հանկարծ զգում ենք, որ
հետաքրքիր տարօրինակ է, ոչ միայն մենք ծախսում ենք էներգիան և ժամանակը առանց ոչ մի իմաստի և արդյունքում սպարվում ենք, այլ նաև մեր միտքը սկսում է փոքրանալ։ Ինչ որ ձևով մկանի նման է, եթե դու սկսում ես մտածել վեհ բաներ, ապա միտքը տիրոք զորանում, և այդ ժամանակ մենք հիշում ենք, որ մենք կարող ենք շատ ավելի մեծ բաներ, քան մենք պատկերացնում ենք, և այդ ժամանակ մարմինը, խոսքը, միտքը ձգտեք, որ թրչի անընդ մեջ, ձգտեք մտածել վեհ բաների մասին, խոսել վեհ բաների մասին, անել վեհ բաներ, ու եվ այդ ժամանակ դուք կտեսնեք, որ հսկայական քանակի էներգիա եք առաջացնում և ձեր մեջ, և մնացածին, և այդ ժամանակ ամենատարօրինակը, ամենահիանալին, հենց այդ ժամանակ մեր զորությունը դառնում է այնքան մեծ, որ լույսը վառվում է ամբողջությամբ, ոչ միայն չի մարում, այլ նաև սկսում է վառվել, և ամենահիանալին, որ այդ ժամանակ կյանքը սկսում է փոխվել այնպես, որ և մարդիկ, և իրադարձությունները փոխվում են ինքնաստինքյան։